Նոր տարվան ընդառաջ Արմլուրը այցելել է գումի շուկա, հետևել մարդկանց հոսքին։ Մսավաճառները նշում են, որ տոների կապակցությամբ մարդկանց հոսքը ավելացել է և շուկայի եռուզեռը տևելու է մինչև հունվարի կեսերը։ Շուկային բնորոշ է՝ հաճախորդն ու վաճառողը այստեղ անմիջական են, ավելի պարզ իրար հետ շփման մեջ։ Ուստի կարողանում են երբեմն գին իջեցնել, երբեմն էլ մի քիչ ավել միս տանել տուն, որ վաճառքից դուրս տալիս է վաճառողը, փոխարենը ձեռք բերելով մշտական հաճախորդ։ Էս էլ է 2500 դրամ խոզի միսը տեղական։ Էսի զակազ է տվել, տիգան տանեն ուղղակի, էսի վաճառքի չի։ Թու յոլա գնում։ Դե առաջ ավելի լավ առևտուր էր գնում, քան ստե։ Պատճառը ո՞րն է, որ փող չունեն, աշխատանք չունեն։ Ես իմանամ պատճառը, թե ես ո՞նց իմանամ պատճառը ո՞րն է։ Դե դրանք բանը, ոսկորները, ազի ջան։ Վաճառքի չեն։ Վաճառքի է, հա։ Խաշի են զինք բաներն է, դնում ենք մակուլ ջրի մեջ, ակուրատի ժողովուրդը արել։ Կիլոն 1700, 1800 դրամ։ Իմ ընկերներից մեկը մեծ ռեստորանային համալիր ունի։ Եթե խաշի բան ա լինում, մենք գնում ենք այնտեղ իր մոտ ուտելու։ Իսկ տանը որ խաշը դնում եք, դե գիտեք, իրիկունը դնում են ուրբաթ օրը, մինչև առավոտը եփվում է։ Ակին պառ ա լինում, բան է, գոլորշին, էլի։ Իսկ խոնավությունն էլ լավ չի տանը։ Դրա համար աշխատում ձեռապահ մնամ, տանը խաշ բան չանեմ, էլի։ Լավ խանութ ա, շատ լավ սպասարկում են։ Մենք միշտ տեղից ենք առնում։ Ամանորի համար արդեն գնումներ կատարել եք։ Փորձում ենք մի քիչ շուտ կատարենք, մի քիչ զեղ չլինի։ Ինչ եք վերցնելու օրինակ։ Խոսքի սալ եմ ուզում առնեմ, խոսքի տավարի միս եմ ուզում առնեմ, տեսնեմ, միշտ էլ էդ նույն գնին ենք առել։ Ընդե հարցնելով գալիս է, համարյա գները նույնն է։ Խոսքի խոզի բուդը ընդե 2500 էր, դաժե թիակը առաջարկեցին 2.2, երկուսով համաձայնվեցին։ Գառի միսը ինչ ասեմ, միշտ էլ նույն գինն ա, չի ասի տարբերություն։ Նամանավանդ որ միշտ էից ենք առնում, ավելի մեզի միշտ նորմալ նույն գներն ա, չի թանկանում։ 1800 գցած ա ուղղակի, հեսա մտնում ենք առնենք։ Շատ լավ, բարեհամբույր ձևով սպասարկում են, զեղ չի պահել ա լինում, մարդ ասենք վճարունակ չի լինում, հնարավորինս զեղ չլինի, հաշվի առնելով նաև տարիքը, թոշակառու է կամ ասենք թե ինքը վճարունակ չի, ոչ միայն էս մեր եղբայրը, այլ նաև էլի այստեղ աշխատող կա, որ ինքը զեղ ճարել է։ Հարմարվում են գնային առումով։ Այո, գնային առումով հարմարվում են։ Որը ուզում ես ջոկի մեկ անում ես երկուսը։ Որը սրտովը տաս։ Հա, նենց էլի մի հատ է առջևի ոտք, մեկը հետևի։ Մի հատ է կարճը, մեկ ալ, մի հատ է Դիմային։ երկար։ Այսինքն Ջոկի, ջոկի, որը կուզես։ Էդի երկար ա, մի հատ էլ կարճ է։ Էսի բանն ա, չէ՞։ Հետևի ոտն ա, այո։ Կարճերը էս կողմն են, չէ՞։ Էս չեք ուզում առնեք։ Չէ, սա չէ, որովհետև պատվիրել են տանից, որ ասենք զնգ և տավարի ոտք։ Թեպետ գյուղում մենք ուտում էինք։ Ընտանիքով եք խաշի նստելու, թե ընկերներով, բարեկամներով։ Եթե դե ընկերներով արդեն շատ պիտի գնեմ բնականաբար։ Հիմա առայժմ այդպես չենք պլանավորել։ Ցանկալի այ իհարկե գյուղում օրինակ, գյուղում հարազատներով, ընկերներով խաշկերույթ ենք կազմակերպել։ Հիմա ինչքանով ձեռք բերեցիք, ինչ արժեին, ինչքանով տվեցին, ինչքան զեղչեցին։ Ուրեմն համենայն դեպս 5000-ով երկու ոտը։ Երկրի ղեկավարը, չէ, վարչապետը հայտարարեց Վարդավառից հետո, ասում է, մարդիկ բավականին ճոխ են ապրում, բարեկեցիկ կյանքով են ապրում։ Հիմա էլ ասում է 65 տարեկանը, կյանքը դեռ նոր է սկսվում 65 տարեկանի համար, թոշակները կարիք չկա բարձրացնելու։ Հա, ասա դե Աստված տա, դու 65 տարեկան չհասնես, այդքան բան չի։ Ներող։